Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մի հարց էլ ունեմ, որը ինձ շատ է մտատանջում։ Այս ամբողջ նյութերը փորձաքննություն անցել են, թե ոչ, այս ձայնագրություն, գաղտնալսում կոչվածները։ Գլխավոր դատախազը իմ տեղեկություններով հայտարարել է, որ փորձաքննություն անցել են։ Բայց գործի մեջ որևէ տեղ կա արձանագրված, որ փորձաքննություն անցել են։ Բացարձակ վկաներ, քննություններ, առերեսումներ տեղի ունեցել են, թե ոչ։ Ոչ, բացարձակ ոչ։ Երեք անգամ իմ, ինչ են ասում, պաշտպանը, իմ պաշտպանը, պարոն Խուդոյանը երեք անգամ ասեց վկաների առերեսման արդյունքում եւ այլն, ոչ մի արձագանք չեղավ այս դահլիճում։ Չասվեց, որ ինչ վկաների մասին ես խոսում, ինչ առերեսման մասին ես խոսում։ 2000 մարդ եք քննում, մի ամսվա մեջ գործի նախաքննությունը վերջացրել եք։ Եվ հետևաբար հարցս ուղղում եմ, փորձաքննություն անցել են, եթե անցել են, ինչու արձանագրված չէ։